Վարձես, ձեր հետ դերադարանն է, ես Հրայրն եմ։ Ես էլ եմ։ Այսօր մենք խոսալու ենք մի հետաքրքիր ստեղծագործության մասին, որը այսպես ասած ինքն է հանդիսացել ոչ միայն համաշխարհային գրականության, այլ նաև համաշխարհային արվեստի համար, և այդ գրքի ամենահին Հունաստանի լեգենդներն ու առասպելները Նիկոլայ Կունի կողմից այսպես ասած վերամշակված և մեզ մատուցված, որի մեջ մտնում են, ինչպես գիտենք, համաշխարհային մեծ կոթողներից երկուսը, ինչպիսիք են Իլիական ու Ոդիսականը, Հոմերոսի կողմից հեղինակված, որոնք նաև համարվում են արևմտյան գրականության նախահիմքը։ Մենք խոսալու ենք մի լուրջ թեմայի մասին, որի անունն է առասպել, և առասպելը, եթե մենք ընդհանուր սենց ասած պատմական ակնարկան ենք, ապա առասպելը դա առասպելաբանությունը կամ առասպելը դա մարդկային նախամարդու, այսպես ասած, գիտակցությունն էր ընդհանրապես ֆիզիկական աշխարհի հանդեպ և բնական երևույթների հանդեպ։ Եվ որպեսզի ինքը ֆիզիկական աշխարհը ավելի ադապտացնի իր համար, իր աշխարհայացքի համար, նա ստեղծեց, այսպես ասած, աստվածներ և հերոսներ, որոնք մինչև այժմ ինչ-որ տեղ նաև ակտուալ են, և մենք այսօր կքննարկենք մի շարք առասպելներ, որոնք արտացոլում են նաև մեր իրականությունը, որովհետև մեր իրականությունում առասպելները չեն չքացել։ Այսօր բնականաբար, քան որ առասպելաբանությունից ենք խոսում և հին հունական պանթեոնից, միանշանակ խոսելու ենք հենց աստվածների և աստվածուհիների մասին, իհարկե շատ հակիրճ, քանի որ չենք կարողանա բոլոր միֆերը պատմել, իրականում հին հունական միֆերի աշխարհը շատ խորն է և լայն, անծայրածի, մենք ուղղակի որոշակի թեմաներ կշոշափենք ու կփորձենք առմամբ ներկայացնել։ Հրայրը արդեն նշեց, որ աշխարհի արարումից ենք սկսելու, և Հրայրը հիշեցնեց, թե ով է գրել հին հունական մեծ թրքերից աշխարհի արարման մասին և ինչ մեթոդ է օգտագործել այս ընթացքում։ Ճիշտ ասած, աշխարհի արարման մասին, եթե խոսանք հունական կոնտեքստով, ապա խոսացել է գլխավոր դեմքը, կարելի ասել Հեսիոդոսն է, Թեոգոնիայով, որ օգտագործեց գեղարվեստական ոճից պոեմա, և պոեմով, այսպես ասած, ինքը խոսեց աստվածների մասին, աստվածների ծագման, ինչպես նաև խոսած ամբողջ աշխարհի արարման, և ինչն այդ հետաքրքիր, որպես այդպիսին հավիտենական երևույթի հանդիսանում քաոսը, այսինքն ամենց քաոսից է, մենք էլ ենք քաոսից ծնված, ու թե ինչպես է հին հունական միֆերում, այսպես ասած, քաոսից ծնվում երկիրը Գեյան ու այնուհետև երկրից երկինքը Ուրանոսը, շատ հետաքրքիր է, այնուհետև դրանից հետո մի շարք աստվածներ են, այսպես ասած, հայտ գալիս, ինչպես նաև Գեյայի և Ուրանոսի երեխաները, հանձնես չգիտեմ, ասենք, օրինակ Արևը Հելիոս, Լուսինը Սելենե, ասենք, կամ Արշալույսը Էոսը, կամ Ավրորան, որպես այդպես էլ ընդհատման Արշալույսին, մեծ հաշվով այս առասպելներում, այսինքն ֆիզիկական աշխարհի մեկնաբանությունն է տրվում, թե ոնց է նա առաջացել, և աստվածությունների միջոցով փորձում էր մարդը, այսպես ասած, ադապտացնել իրեն ընդհանուր աշխարհը։ Դու հաստատ դեմյակ ես ու առնախկինում նաև խոսել ենք սրա մասին, որ կան բազմաթիվ տեսություններ դիտարկելու համար միֆը, և մենք գիտենք, որ կան նաև Ֆրոյդի հոգեվերլուծական նրբերուսաբանական տեսությունը։ Ինչ ես կարծում այս Քրոնոսի երկրի և Գեյայի պատմության մեջ, ինչ-որ նմանություններ կան, ավելի կոնկրետացնեմ հարցս, ինչի մասին է խոսքը, քանի որ Ֆրոյդը ասում է, որ մենք ունենք առհասարակ մարդու գիտակցության մեջ կա գիտակցականը և անգիտակցականը, և սրանք բաժանված են, այսպես ասած, այսպես կոչված ճնշման պատնեշով, և առողջ հոգեկանով մարդկանց մոտ այս ճնշման պատնեշը գտնվում է վերահսկողության տակ, այսինքն նրանք իրենց չգիտակցված ենթագիտակցական, անգիտակցական ցանկությունները պահում են վերահսկողության տակ, և այս պատնեշը բացումը ժամանակ առ ժամանակ, միջդեռ
խանգարված հոգեկանով մարդկանց մոտ հակառակն ենք ընդհանրապես վերահսկողության տակ չեն կարողանում պահել այն, ու հետևաբար ինչ որ առումով իրենց մոտ սա լրի դուրս է գալիս սովորական մարդկանց կողմից ընդունված օրենքներից։ Մասնավորապես, երբ մենք կարդում ենք միֆերը, մենք լրի տարօրինակ ու սարսափելի նույնիսկ պատմություններ ենք տեսնում, դրանց ականատես ենք լինում միֆերում։ Ինչո՞ւ դա կբացատրես, որ օրինակ բավականին հենց նույն այս Կրոնոսի հետ կապված միֆում, երբ կուլ էր տալիս իր երեխաներին, ինչո՞ւ կբացատրես այս աստիճանի բռնությունը, որ օգտագործվում է միֆերում։ Նո, ուստեղ կարծում եմ, որ երկրորդի պայքարի ասենց ասած արքետիպի գլխավոր բանը, որովհետև որդու պայքարը միշտ տեղի ունենում և իշխանության համար որպես այդպիսին պայքար է գրնում և իշխանությունը զավթելու այդ վտանգը զգում էր և Ուրանոսը և զգում էր Ուրանոսին այսպես ասած տապալած իր կրտսեր որդին, որ որանանգորեն վերցրել իշխանությունը Կրոնոսը։ Կրոնոսն էր այդպես ասած փորձեց բանտարկել իր երեխաներին, այսինքն այն աստվածություններին, որ հին հունական առասպելում ավելի ցայտ ընկերպով արդեն ճանաչված էր, ունեն Պոսեյդոնը, ծովիրի աստվածը կամ Հադեսը դժողքի աստվածը, ինչպես նաև Դեմետրան, ու որպես այդպիսին ստեղ հիմքը դա է, այսինքն հորի որդու կերպարը, պայքարը, որ սենց ասած կերպարների պայքարն է հիմնականում, ինչը նաև հոգեբանության մեջ շատ է արտացոլվել ու ոչ միայն հոգեբանության, նաև առասպելաբանության մեջ, նաև Յունգը նա խոսացել, Կարլ Գուստավ Յունգը շատ մեծ, այո, Ֆրոյդի աշակերտը, բայց ինչ որտեղ ես կարծում եմ նա ավելի շատ լայն մեկնաբանություն տվեց միֆերին և միֆերի նշանակությունը նա ավելի գնահատեց, քան Ֆրոյդը ըստ իս, և կոլեկտիվ անդիտարձականի մեջ այսպես ասած առասպելները մինչև հիմա իրենք գործում են, մենք բազմաթիվ սոցիալական ու քաղաքական առասպելների ականատես ենք լինում, և հիմա կապ չունի, որ մենք խոսում ենք կրոնական կոնտեքստում, այսինքն այս առասպելները շատ հանգիստ կարող են տեղափոխվեն այլ կոնտեքստներ ու շարունակեն իրենց ընթացքը։ Հիշեցնեմ մեր դիտողներին, որ Ֆրոյդ ասում է, որ միֆերի առասպելները դրանք մի ամբողջ մշակույթի երազներ են, սրանց մեջ են արտացոլված մշակույթի երազները մի ամբողջ։ Ու շատ ճիշտ ես նշում, որ այստեղ շատ գրծեով արտահայտվում է հակամարտությունը որդու և իր հոր միջև, այսինքն ինչ որ առումով նաև մատրիարխատն է արտահայտվում և միգուցե նաև կապված է որոշակի ժամանակաշրջանների, դարաշրջանների հետ, երբ որ մոր կերպարն ավելի կարևոր ու դոմինանտ է մեր հասարակության մեջ, ու համենայն դեպս այս առաջին տեոգոնիկ միֆերում սա շատ վառ արտահայտված է, եթե կհամաձայնես ես հետ։ Ու ճիշտ ասած, ես մի քիչ խուսափել զուտ գենդերային առումով դիտարկել, բայց հա, կա տենց իրականություն, կարող լինի այդպիսի իրականություն, ստեղ հանդիշակ առասպելաբանության, տրամաբանության ես գտան ես մեկնաբանությունը, որ հերոսը, որպես այդպիսին, մինչև իր, այսպես ասած, ոնց ասեմ, իր հերոս դառնալու պետք է հաղթարար որոշակի արգելքներ, չէ՞, նույն ասենք հին հունական առասպելում Հերակլեսի 12 վրագործությունները, պլյուս դրան ասենք Պերսևսը օրինակի համար, նույն հաջողությամբ, այո, ոչ միայն Մեդուզայի, այլ օրինակ Անդրոմեդայի դեպքում էլ թեկուզ, ուղղակի ստեղ հերոսը որդին է, որ որդին պետք է հաղթարար հորը, այսպես ասած, այսինքն նորը ստեղծելու, այսինքն մշակույթեն ոնց որ այն հունդ է, ոչ միայն, հա, կարելի է վերածնունդ դիտարկել, բայց ստեղ պետք է նաև հաշվի առնել, որ հին հույները շատ հին հունական փիլիսոփայության մեջ ցիկլային, այսպես ասած, մշակույթի ընդհանրապես մարդու կյանքի ցիկլային բնույթի գշիր, ասենց ասած, հավատը այդ ցիկլային պահի նկատմամբ։ Հին հույները միշտ ասում են, որ մարդու կյանքը մի քանի ցիկլերից է, և որպես այդպիսին, եթե հիմա մենք նայենք, նույն աստվածությունները մի քանի ցիկլի են բաժանում, այսինքն սկզբից… Կխոսես ցիկլերի մասին նաև, որովհետև հաստատ շատ հետաքրքիր կլինի,
Եթե հիմա մարդու կոնտեքստում նայենք, մարդն էլ ցիկլերով ապրում, սկզբից ասենք մանկություն, չէ, օրինակի համար, հետո գալիս է ասենց ասած դեռահասություն, դեռահասությունից հասունություն, այնուհետև մահ, իսկ եթե մենք փիլիսոփայության կոնտեքստից խոսանք, նույն Ֆրիդրիխ Նիչեն իր ողբերգության աշխատություններից մեկում կարծեմ ողբերգության ծնունդ է, կարծեմ երաժշտության հետ կապված, այնտեղ նույնիսկ դիտարկում է, որ մշակույթի երկու մասի է բաժանվում, Ապոլոնիան և Դիոնիսը։ Կարծեմ ողբերգության ծնունդը երաժշտության ոգուց։ Այո, շատ ապրես, ես ճիշտ ասած մոռացել եմ։ Բայց ես հիշում եմ, որ այդ ստեղծագործության մեջ, որը համարվում է հենց Նիչեի ամենամշակութաբանական գործը։ Կարծեմ ամենաառաջինը, չէ՞, երբ չեմ սխալվում։ Առաջինը չէ։ Չէ, չէ, առաջինը չէ, բայց ամենայն դեպս այդ գործը ինչով է մեզ կարևորում, որովհետև հին հունականի հետ շատ ցայտուն կերպով է կապված, երբ որ դու մշակութով սենց ասաց կապում ես Ապոլոնի ու Դիոնիսոսի հետ, Ապոլոնը որպես լույսի աղբյուր, իսկ այսպես ասաց Դիոնիսոսը քաոսի, Ապոլոնին կապում ես կարգի հետ, իսկ Դիոնիսոսին կապում ես այսպես ասաց տարերային ինչ-որ մի երևույթի ու երկուսը մեկը մյուսին փոխլրաստում են, այսինքն մեկը մյուսով այսպես ասաց կապված են։ Ու եթե ընդհանրապես նայենք հին հունական մշակույթը ու ընդհանրապես առասպելները, լեգենդները մեծ տեղ ունեն եվրոպական քաղաքակրթության զարգացման համար, որովհետև նույն հաջողությամբ հին հռոմում էլ այսպես ասած նույն Զևսը փոխակերպված կերպով հանդես եկավ Յուպիտերի դերով, ու չգիտեմ, օրինակ Հերայի դերում Յունանան է, փոխվում է, բայց գործառույթը նույնն է մնում, ու աստվածությունների գործառույթը նույնիսկ Հայաստանում, ասենք եթե հանրության շրջանում, եթե նայենք, նույն Արամազդը, Անահիտը կամ Վահագնն է, ասենք, նույն ֆունկցիան կատարում էին։ Բոլոր հայտնի ու նշանակալի դեր ունեցող մշակույթներում Պանթեոնը մենք տեսնում ենք, ու Պանթեոնում այս բոլոր աստվածությունները այսպես թե այնպես առկա են, բայց հետաքրքիր որ հենց հին հունական ու դրանից հետո արդեն հռոմեական աստվածություններն են հսկայական դեր ունեցել ամբողջ եվրոպական քաղաքակրթության եւ բիզանտական ձեւ, իհարկե, քանի որ եվրոպականը այնպես ինչպես մենք այսօր գիտենք, երկ համաձայնվեց, որ բիզանտականից է նաև ձևավորվել, ճիշտ ասած, իհարկե ազնված կլինի, բայց որպես այդպիսին հիմք հանդիսամար հին հունականը, որպես եվրոպական քաղաքակրթության հիմք, և մնացածը ուղղակի այսպես ասած ես կարծում եմ լրացումները, որ տրվել են, և եթե նշում ես Հռոմը, Հռոմը այն ժամանակ քաղաքական առումով, մշակութային առումով դոմինանտ էր, ու բնականաբար ասենք սենց ասած գնում է իր ընկերոջ սենց ուղղության վեկտորով գնում է, ու ասում է, օրինակ, չգիտեմ, ու մինչև վերածնդ, ասենք վերածննդի ժամանակաշրջանում քրիստոնեության ու հին հունական փիլիսոփայության գաղափարախոսությունը նորովի կերպով է ընկալվում, և այսպես ասած մարդ իրան արդեն որպես այսպես մեղքի զուտ բան չի, մեղքի սենց երևույթ կամ անոնց չի համարում, այլ ուղղակի եթե իրեն առարել է մեկ այլ ուրիշ առարիչ, ասենք Աստված, ինքն էլ առարելու հատկություն ունի, և ինքն էլ այսպես ասած արվեստում առարիչի դեր կատարեց, և եթե նայենք Բոտիչելի, նույն Սանդրո Բոտիչելի նկարավոր նկարում է իր Պրիմավերան հայտին գարնու Վեներայի կերպարը, այսինքն Աֆրոդիտեի կերպարը նորովի կերպով ընկալելու, կամ ընդհանրապես չգիտեմ, նույն հաջողությամբ Պիտեր Պաուլ Ռուբենսը բարոկո ոճի երկաթը ներկայացնեց, որ Վեներան և Ադոնիսն է նկարում, այսինքն հին հունական լեգենդներն ու առասպելները որպես այդպիսի նյութ իրանք անսպառեն, և տարբեր կերպով կարող է մեկնաբանվել և գրականության մեջ, և չգիտեմ, գեղանկարչության և արվեստի մեջ ճյուղերում։ Ես կուզեի հիմա հիշատակել Աթենասի ծննդի պատմությունը, ինչի, քանի որ ինձ համար նշանակալից դրվագներից է հունական լիվերում, հատկապես Թեոգոնիայի մասով, աստվածների ծննդի հետ կապված,
Ինչի երևի կհիշես ինչ է կատարվում Սևս Մեթիսին իր սիրուհուն այդ պահի դրությամբ կուլ է տալիս և Մեթիս կարծես նշանակում է գործնական իմաստություն։ Փաստացի ինքը կուլ է տալիս իմաստություն, իհարկե միֆերում ենք ոչ մի բան ուղիղ ձևով չենք հասկանում, այլաբանորեն ենք դիտարկում և ընկալում։ Եվ այս գործնական իմաստությունը նա կուլ է տալիս, երբ նա դեռ հղի էր իր երեխայով, և սա լավ ձևով է մեկնաբանվում, քանի որ հետագայում հենց Զևսի գլխից է ծնվում Աթենացին։ Ու կարծեմ, եթե չեմ սխալվում, Հերան Զևսի օրինական կինը բարկանում է նրա վրա սրբաճառով։ Այդ իհարկե ինչի՞ է դա սա կապված։ Դա ընդհանրապես Հերան շատ խանդուտ է, իրականում ես ինչքան որ հիշում եմ գիրքը կարդալուց, Հերան պատժում էր ոչ միայն, պատժում էր ապշուտ կանանց, այն կանանց, ովքեր կապված են այո Զևսի հետ, ու եթե ուշադրի նայենք, ստեղ նաև կնոջ վերաշխանությամբ պահն էր, բայց եթե մի քիչ ուշադրի դիտարկենք, նաև Հերան համարվում էր Զևսի քույրը, այսինքն միաժամանակ այն ժամանակ այդ սենց ասած, եթե մի գենդարային կոնտեքստում նայեմ, միջազգային ինչ-որ տարեր կային, այդ տարեր կային, բայց ես հիմքը հիմա կդնեմ նրա վրա, որ պատրիարխալ հասարակության նրա ժամանակ, ու Զևսը որպես այսպես գերակա, չգիտեմ, գերակա աստվածություն ինքը կարող էր անել այն, ինչը թույլատրված չէ մյուսների, և Զևսը Եվրոպային փաստման ցուլի դերբարակ ունենելով, և Զևսը անձրև տեսքով գալիս է Դանայայի մոտ և տեղի ունենում այն ինչ որ չգիտեմ ուշարված է Դանայի երեխայի ունենում, ով սպանում է իր հորը, այսպես ասած, եթե նայենք ընդհանրապես հիմնական չգիտեմ լեգենդային առասպելները մեծ նաև սենց ասած պաշարնյութային հոգեվերլուծության համար, և այս մեզ չի որ Զիգմունդ Ֆրոյդը ու ասենք որ Կարլ Գուստավ Յունգը մեզ տեղ են տալիս, ասենք նույն հիպնոզը, որպես այդպիսին հիպնոզը, ով էր ինքը քնի աստվածներ, և այդ քնի աստվածի միջոցով Յասոնը կարողացավ իհարկե Մեդեայի օգնությամբ վիշապին քնեցնել և ստանալ ոսկե գեղմը, որպես այդպիսին ես գիրքը ուղղակի մի անսպար աղբյուր է, որ կարանք տարբեր կերպ մեկնաբանենք վերլուծենք և արվեստի տեսանկյունից և փիլիսոփայության և բարելագիտության և չգիտեմ կոնկրետ հոգեվերլուծության կոնտեքստ։ Այո, ու հատկապես եթե հաշվի առնենք, թե ինչքան գրական գործեր կան, կտավներ, քանդակներ, հիմնված հենց հին հունական հռոմեական առասպելաբանության վրա, ու արի հիմա հիշատակենք փուլերը առասպելաբանության մեջ, որոնց հետ մենք առնչվում ենք, դու մի փոքր Հեսիոդոսի մասին պատմեցի և Թեոկոնիայի մի փոքր… Դե իհարկե մենակ Հեսիոդոսը չին, դեր դեղ կա հին սենց ասաց հռոմեական լավագույն բանաստեղծներից մեկ Օվիդիոսի մետամորֆոզներ գործեցել ենք, մենք լիքը տեղեկություն ենք ստանում, և իհարկե Հոմերոսը նույնպես անսպար աղբյուր է, որովհետև Իլիականում և Ոդիսականում, մասնավորապես Իլիականում աստվածների դերը միշտ կա, եթե նայենք Տրոյայի ու չգիտեմ հույների պատերազմը, մենք կհասկանանք, որ ասենք ամեն մի բանակին ինչ-որ մի աստված հովանավորում էր, ու հատկապես Պարիսին, հա, ու այդ սենց ասած այդ հարցում էլ իրանք են մասնակցում են, ու այդ կռվի մեջ են իրան, ու իրանք շատ անգամ որոշում են, թե ում պետք է փառք հասնի, ում չէ, այսինքն մարդկային գործոնը որպես այդպիսին հին հունական լեգենդներ առասպելներում շատ քիչ է, ճակատագրի դեր են աստեղ շատ ուժեղ, ու դա տեսնում ենք և Էդիպի դեպքում, Էդիպուս արքայի դա տեսնում ենք… Արդեն ֆիվական ցիկլում, չէ՞։ Այո, արդեն թեբեական ցիկլում, թեբեական ցիկլում ենք մենք դա տեսնում, Էդիպի բարդությունը մենք գիտենք դա հոգեվերլուծությունից, այսինքն Զիգմունդ Ֆրոյդը շատ լավ գիտակցելով այս առասպելի խորությունը, նա վերցրեց և մայրական ու հայրական կախվածությունը, որ երեխան ունի, դիտարկեց Էդիպի ու էլեկտրային բարդություններ, այսինքն մեծ հաշվով նույնիսկ գիտությունների մի մասը հիմնվում է
այս առասպելների վրա։ Դե հա, մանավանդ հոգեբարձություն, այդ էլեկտրոյի բարդությունել կա, օրեստեայից արդեն վերց կա։ Դե երկի հա, որ սենց ասաց հոր վրեժներություն որից, և դա տղափոխվես Ֆրոյդը լատ ուրիշ կոնտեքստ, փորձես մեկնաբանել այսպես ասաց մարդու են մարումները, որոնք շատ անգամ հասարակության կողմից տաբուավորված են ու խոսքը դրա մասին շատ քիչ է լինում։ Իսկ ինչ կասես ընդհանրապես Տրոյայի մասին, հոգարցիքով Տրոյան պատմությունը ինչի մասին, դիտարկենք մի քանի գործ, հիմա ասեմ, որ առաջինը, որ իլիական կարծենք, Տրոյայական պատերազմի մասին է խոսում, որը տևեց շատ երկար տարիներ. Երկրորդը վարացնենք Ոդիսականը, որը Նոստոյների պատմությունն է, ինչ է նշանակում Նոստոյ հունարենից թարգմանված, դրանք դեպի տուն ճամփորդություններն էին, քանի որ այն բոլոր հերոսները, որոնք ողջ էին մնացել Տրոյական պատերազմից հետո, ինքը հաստատի պետք է հետ գան տուն, ու փաստորեն այդ հետ գալը շատ բարդ process է, մանավանդ Ոդիսևսի համար, և մեծ մասը ուղղակի չեն կարողանում հասնել տուն, ընդհանրապես նրանց մոտ դա չի ստացվում, և հավերժ ցիկլիկ, ինչ որ փնտրտուքի մեջ է, նույնիսկ երբ իրենք հասնում են տուն, պարզվում է, որ էլի իրենք որոշակի գործողություններ պետք է անեն, որոնք ճակատագրով իրենց համար նախատեսված են. Ու երրորդը արդեն վերցնենք Վերգիլիոսի Էնեականը. Էնեականը գնալիս բացտով մեջ արդեն հռոմեական կոնտեքստ։ Հա, բայց եթե հերթականությամբ դիտարկենք, գնանք չէ՞ սենց ասենք, որ ամենից դեպս առաջինը Տրոյականը ինչի մասն է, ընդհանրապես պատմությունը բարդության մասին։ Բարդությունը, որ եռաց ու պայթեց Տրոյական պատերազմի մեջ երկու կողմից է։ Ինչ որ առումով նաև այդպես է դիտարկվում, երկրորդ նայենք Ոդիսականը, պատմությունը մի մարդու մասին։ Եթե խորնակ ճիշտ չեմ ասեմ, դե դա համերգական վերադարձի մասին է, որ մի տղամարդու կերպարի շուրջ է ամեն ինչ կառուցվում, հենց Ոդիսևսի կերպարի շուրջ, որը այնսով նկարագրվում է որպես ինչ-որ խառը մարդ, տարբեր շեղումներով և հոգեբանական ամենից դեպս իր կերպարը բավականին հետաքրքիր է, որովհետև հակասական է ու միաժամանակ շատ հետաքրքիր, նա շատ խորամանկ է, շատ խելացի, տարբեր իրավիճակներից կարողանում է երկեր գտնել ու Ոդիսևսի մասին մենք միանշանակ չենք կարող, չէ՞ ասել, որ Ոդիսևսը ինչ-որ դրական կերպար է, որտեղ շատ իրավիճակներում մենք հստակ տեսնում ենք, որ Ոդիսևսը իրեն պահում է բացասական ձևով, կամ ինքը կանգնած է այնպիսի ընտրության առջև, այնպիսի դիլեմմայի իր առջև դրվում, որ ինքը ուղղակի ի վիճակի չի դրանից չոր դուրս գալ, ասպես ասած։ Դա ինքը չոր դուրս է գալ, ինքը առաջապես Տրոյայի պատերազմ մեծ հաշվով 10 տարի տևում էր, բայց ինքը դա տապլուծում է և Տրոյական զիհասկացությունը մեծ հաշվով Օդիսեսի հետակապվում, որ ինքը կա արեց մի քայլ, որը նույնիսկ թագավորը չկարողացավ, այլ ինքը կարողացավ, իսկ ինչ վերաբերում է Ոդիսականի այդ այսպես ասած ցիկլային բնույթը, որ ինքը վերադառնում է դեպի տուն, վերադարձ դեպի տուն, համաշխարհային իրականության մեջ նույն հաջողությամբ Ջեյմս Ջոյսը մոդեռնիստական վեպի գլխավոր դեմքերից մեկը, ով ստեղծեց Ուլիսեսը, այո, նույն վերադարձի մասին է խոսում, բայց արդեն մոդեռնի, այսինքն 20-րդ դարի սկզբում Ոդիսևսը նորովի իմաստավորվեց ու այստեղ ընդհանուր վերադարձի մասին, ընդհանուր խոսքի մասին է ցիկլը տևում է ուղղակի 24 ժամ, այսինքն ընդհանուր մի օր է ներկայացնում, բայց այդ ընդհանուր մի օրվա ընթացքում տարբեր տեզերքներ է ներկայացնում, որոնք 24 ժամի մեջ են։ Ինչ-որ կլասիցիզմը հիշեցրեց, բայց լրիվ ուրիշ տեսակ ունի։ Ու հասկանում ես, որ ինչ մեծ պաշար ու ազդեցություն ունի հենց հին հունական լեգենդներն ու առասպելները, մասնավորապես հենց Ոդիսական էպոսն էլ գրականության մեջ, ու կարանք, չգիտեմ, շատ-շատ խոսանք, չգիտեմ, այս առասպելներն ու լեգենդների մասին, որովհետև նույն հաջողությամբ մեկ այլ, իդեպ նույն էլ իռլանդացի գրող, ինչպես Ջեյմս Ջոյսը, Օսկար Ուայլդը գրել է Դորիան Գրեյի դիմանկարը, որը հիմնված է նարցիսի, այսինքն նարցիսի միֆի վրա, նարցիսի մի պատանի, ով
ուղղակի շատ եմ ինքնասիրահարված ու ինքը մեզում էր հավերժը հարցնելի, այսպես ասած, սերի հանդեմ մասնավորապես իր բանակի արձագանքի ու վերջում մենք գիտենք, որ ինքը նայելով գետին այնքան է տարված լինում իր գեղեցկությամբ կերպարանքով, որ այո, ինքը ընդհանրապես չէր տեսել, որ ինքը սիրարում է ինքն իրեն ու սենց ասած փորձնելով իր չգիտեմ քունը, չսնվելով, չխմելով ջուր, ընդհանուր պլանվելով ինքն իրենով, ինքը իրեն կործանեց. Եվ Օսկար Վայլդը այդ ամեն ինչը նորովի կերպով ընկալելով ստեղծում է համաշխարհային կոթողներից մեկը, այսինքն Դորիան Գրեյի դիմանկարը։ Ես կարծում եմ դու մի քիչ ինքնակառուցման մասին ասացիր, մոտավորապես ավելի եկա դեպի մեր իրականություն, այսինքն մեր իրականության ավելի մոտ շրջան, պոստմոդեռնիստական գրականությունը, կհիշենք Հայտնի Չարպալանիկին, որի մասին կաշխատանք այսօր քիչ խոսենք, բայց հա, ինքը նույն Fight Club, դա մարտական ակումբում, նույն Fight Club-ում մարտական ակումբում Չարպալանիկը ինքնակործանման բանաձև է տալիս, բայց ստեղ արդեն դրիվ նպատակ փոխվում է, այսինքն ինքնակործանումը Fight Club-ում ներկայացված է որպես ինքնակերտման օղիներից մեկը, մինչդեռ Wild-ի մոտ ու Նարգիզի մասին սկզբնական միֆում, սա ուղղակի տարմատեր մի մահ։ Չնայած, քանի որ դու երևի կասես, թե որտեղ ենք մենք տեսնում, ամենալավ երևի մշակումը Նարցիսի կամ Նարգիզի մասին առասպելի Օվիդիոսի մոտ, չէ՞, Պուբլիոս Օվիդիոս Նազոնի մոտ, որը հռոմում էր օգոստոսի օրոք էր նա պոետ և աքսորվեց մի շրջան, կարծեմ մինչև հիմա էլ հայտնի չի հստակ պատճառը, թե ինչի ինքը աքսորվեց, որովհետև իրականում շատ տարբեր պատճառներ կարող են լինել ու ինքը սերում էր հենց հարուստ ընտանիքից, այսինքն կյանքում ինքը ուներ բոլոր հնարավորությունները, շատ լավ կրթություն էր ստացել և ընտրեց պոետ լինելու ճանապարհը ու հենց իր այս մետամորֆոզներում մենք տեսնում ենք բազմաթիվ փոքրիկ պատմություններ, որոնք տարբեր փոխակերպումներ են իրենց ներկայացնում, նույն Նարգիզի մասին առասպելում, Նարգիզ ինչպես հրայրը պատմում է, ծիրտասար պատանի 15 տարեկան, ով որ տեսավ իր կերպարանքը, քանի որ նա նսովել էր, կարծեմ Աֆրոդիտեն, պատասխանելով խնդրանքներին, մարկանում են, որ ինքը իրենց զգացմունքին փոխադարձությամբ չի պատասխանում ու խնդրում են, անիծում են նրանցից մեկը, կարծեմ իրեն, որ ահ, ահ, դու մի օր սիրահարվիր այնպիսի մեկին, ով քեզ չի պատասխանի փոխադարձությամբ և տարապիր մեզ նման, և փաստորեն սա իրականություն է դառնում և Աֆրոդիտեն էլ է ինքը բարկանում Նարգիզի վրա, որովհետև նա փաստորեն ուղարկած սիրո բոլոր հնարավորությունները մերժում է ու փաստորեն այն էակը, ում սիրահարվում է Նարգիզը, ոչ այլ ոք, քան հենց ինքը, որովհետև ջրի մեջ տեսնելով իր կերպարանքը, նա սիրահարվում է, իր ընդունում է, թե սա ուրիշ մարդ է, ինքը չի հասկանում, որ դա ինքն է։ Ինչ տեսանկյունի ձեզ կարող ենք վերլուծել։ Նարգիզը չի հասկանում, որ ինքն իրեն է տեսնում ու չի կարողանում կտրվել այդ կերպարանքից։ Նո, ինքդ քեզ տեսնել շատ դժվար մի բան է իրականում։ Շատ անգամ մարդը չի էլ ընդունում իրեն ինչպես են, որ ինքը կա։ Եվ այդ միֆը, այսպես ասած, շատ բազմաշերտ է, որ նույն Զիգմունդ Ֆրոյդը ու մնացած հոգեբանները կիրառում են հոգեբանության մեջ ու ասում են նարցիսիզմ։ Եվ այո, դա արդեն այսպես ասած տերմին է հոգեբանական, որ խորհրդանշում է մի մարդու, ով ունի որոշակի հատկություններ և գլխավոր հատկությունը ինքնասիրահարվածությունը իր կերպարանքին, որը միաժամանակ թույլ չի տալիս, որ ինքն իրեն լավ զննի, ուսումնասիրի, դրա համար շատ անգամ ինքնակործանման է գնում, այսինքն դա ինքը չգիտակցելով, դա ինքը կիրառում է։ Որպես այդպիսին շատ հետաքրքիր է ընդհանրապես այս առասպելը, որովհետև վերջում նա դառնում է ծաղիկ, բայց ինքը դառնում է մահվան ծաղիկ։ Այո, մահվան ծաղիկ։ Այսինքն ինքը ծաղիկ է, ինքը սիրուն է, բայց ինքը նաև իր մեջ պարունակում է կործանման տարերը։
ոչ մեն սառնություն, այլ մահվան, դեպի մահվան գնացող իր ճանապարհը իր մոտ կա, այսինքն ինքը իրան ընդունում է բացարձակ, բայց այդ բացարձակի հիմքը ինքը որպես այդպիսին իրականությանը չունի, ինքը ունի տվյալներ, բայց այդ տվյալների տվյալները ինչպես է օգտագործում, դա արդեն մի քիչ այլ հարց, եւ դրա համար Աստված Աֆրոդիտեն պատժեց իրեն, որտեղ աստվածները հին հունական լեգենդներն ու առասպելներն հենց նա շնորհներ չեն տալիս, նրանք ինչքան այսպես ասած բարեր են, այնքան էլ խիստ ու դաժան են, եթե մենք սա հասկանալ նաև վերածելով հետ կարող դեպի մեր իրականություն, որ ցանկացած շնոր ու տաղանդ ենթադրենք, այս դեպքում գեղեցկությունը չէ դիտարկվում, երիտասարդությունը թեկուզ, որի թեման հենց շրջիշ պես Օսկար Ուայլդը շատ վարպետորեն ուսումնասիրել ու ներկայացրել Դորիան Գրեյի դիմանկարում, փաստորեն ստեղծված ավելի վերուստ մարդուն օգտագործելու համար, եթե դու չօգտագործես, դու կգնաս դեպի կործանում։ Չէ, նա օգտագործում էին, բայց ինչ վերջնական էին օգտագործում։ Նա մարդիսը չէր օգտագործում, այսինքն ինքը իր մեջ ինքնա հիացում, այսինքն ինքնահիացում չի ենթադրում գործողությունը։ Նարցիսը թե Դորիան Գրեյը։ Նարցիսի մասին։ Դորիան Գրեյի մոտ մի ուրիշ մակարդակի գրայա բարձրանում, գրակարվար իր մոտ այսպես ասած action-ը շատ է, բայց Նարգիզի մոտ թարապես չկա։ Նարգիզը, որովհետև Նարգիզը որպես այդպիսի ինքը ավելի պրիմիտիվ է ներկայացնում իր թեման։ Պարզ է ասի։ Պարզ է ահա, պարզվում է ներկայացվում, բայց շատ անգամ հենց այդ շատ հետաքրքիր դրվագը եւ նրան հանդիպում է իր արտացոլանքին, դա նաեւ խորհրդանշում է, որ մարդը հանդիպելով ինքն իրեն ինքը սարսափում ու խուսափում է, այսինքն ոչ միայն իր, չգիտեմ, այսպես ասած, վատը լինելուց, հրեշավորը լինելուց, այլ նաեւ գեղեցիկը լինելուց, այսինքն ինքը շատ անգամ չէ պատկերացնի, որ ինքը կարա այդպեսին լինել, եւ ինքը չգիտեր ինչ անել իր գեղեցկության հետ, ինքը դա ցանկանում էր, բայց իրականում այդ ցանկությունը չէր կարողանում ռեալիզացնել, այսպես ասած, դրական ձևով, ինքը ուղղակի տարերային կերպով ցանկանում էր ինքն իրեն, այսինքն որ հիմա այլ ինչ տերմին մտքիս եկա, բայց շատ են այս տերմինը օգտագործում, շատ սուբլիմացիա, այսինքն դու մի տեսակի էներգիա ես ստանում ու դա օգտագործելու համար շատ բանի պետք է վերածես, չէ՞, հիմա Նարգիզի մասն ու սուբլիմացիան զրոյի վրա է, սուբլիմացիան կա, բայց դեստրուկտիվ ձևով է սուբլիմացիան, այսինքն մինչև այս ինքը չկարողացավ դա կոնստրուկտիվ վիճակի, ասենք օրինակ արվեստում ինչպես է, որ ասենք հենց հին հունական միֆերոն գլխավոր կերպարներից մեկը Սիրո Աստվածկա Ռոսը, նույն հաջողությամբ հոգեբանության մեջ, ինչպես Զիգմունդ Ֆրոյդն է դիտարկում, մարդու մեջ հիմնականում երկու տիպի էներգիա է աշխատում, կյանքի էներգիան, որին կոչեց Էրոս, եւ համաշխարհային առաջին պատերազմը, քանի որ տեղի ունեցավ, ինքը նաև եկավան եզրահանգմանը, որ մարդու մոտ գործում է նաև մահվան էներգիան, այսինքն թանատոսը, իսկ մենք գիտենք, որ թանատոսը դա հին հունական միֆերում մահվան աստվածն է, որ գալիս է մարդու հոգիները խլելով։ Օվիդիոսի մոտ նաև ինչ ենք մենք տեսնում, առհասարակ խնկիչ, եթե համեմատենք ոդիսականի հետ, իլիականի հետ, նույնիսկ Վերգիլիոսի էնեականի հետ, շատ խառնի խուրն է Օվիդիոսի ստեղծագործություն, էլի ինքը համարվում է հսկագործ, ծանրի համար եւ առասպել է բանության համար առհասարակ, բայց այստեղ կա ինչ-որ խառնի խուրը, մի բան, գլխավոր թեման, այո, մետամորֆոզներն են, փոխակերպումները, նորույթ գտնելը, ինչ-որ մի տեսակից, մի այլ տեսակի փոխակերպումը, բայց նաեւ մի շարք բռնություն ենք, մի շարք բռնի դրվագներ ենք նկատում Օվիդիոսի մոտ, ինչ-որ անօրինական սիրո պատմություններ, ոչնչացումներ, առհասարակ ֆիզիկական մարմինների ոչնչացումներ, որոնք ուզում եմ ուղղակի նշել, որ միայն Նարցիսի ու Նարգիզի առնչությամբ չեն կարող ասել, այլ նաև մյուս իր
պատմությունների, կարճ պատմությունների ու ավելի հետաքրքիր է այն, որ ավիդիոսում է նկուն է կարճ պատմությունը, որ կարծես թե իրեր հետ կապված չեն, ինչ դեռ մյուս մեծ գործերում, որ իսականում իրականում են իրականում, մենք տեսնում ենք հստակ սյուժե, հստակ դեպքերի հաջորդականություն, հստակ հերոսներ, որոնք զարգացում են ապրում ընթացքում և մենք տեսնում ենք հստակ կուր հերոսների զարգացում, հերոսների փոխակերպում հենց իրենց մեջ։ Այսինքն, ընդհանրապես դու կարող ես ավելացնել մի հատ ուրիշ յուրահատկություն, որը բերում է Օվիդիոսը, եթե սա դնենք նույն մակարդակի վրա, որտեղ գտնվում են հենց մեր ինչ-նշած վոդիսական, իլիականը, էնեականը, ինչն է առանձնացնում Օվիդիոսի ստեղծագործությունը, մետամորֆոզները։ Օվիդիոսը, այսպես ասած, փոխլրացնում է, այսինքն նույն հաջողությամբ, չգիտեմ, իհարկե որպես օրինակ կարող է, ինչ համեմատական այդքան ճիշտ չի, բայց ես կփորձեմ բերեմ, ասենք նոր կտակարանը, եթե մենք բացնայում ենք, Հիսուսի կյանքը ներկայացնում են 4 ավետարաններ, չէ՞, ասենք Մատթեոս, Մարկոս, Լուկաս, Հովհաննես, բոլորը պատմում են նույն բանի մասին ու եղել, չէ՞, բայց ամեն մեկը մեկնաբանում է իր տեսանկյունից, որը մեկը մյուսին չի խանգարում, այլ փոխլրացնում է։ Նույնը կարող եմ ասել Օվիդիոսի մասին, որ Օվիդիոսը, այսպես ասած, վերախմբագրեց, այսպես ասած, այն ամեն ինչը, այն ամբողջ պաշարը, այո, այն ամբողջ պաշարը, որ մինչև իրեն արդեն եղել էր այդ համաշխարհային մշակույթի մեջ, այսինքն ինքն նորովի կերպով նորովի ընկալեց այդ ամեն ինչը և մեզ որպես ժառանգություն թողեց նաև այլ մեկնաբանություններ տվյալ իրողության։ Հիմա, եթե մենք խոսենք, օրինակ, Օսկար Ուայլդի մասին, իդեր Օսկար Ուայլդը ֆաբիանական հասարակության անդամ է եղել, նաև, եթե խոսենք Օսկար Ուայլդի մասին ու Դորիան Գրեյի դիմանկարի մասին, բացի նրանց ինչ որ նշեցիր, այն ինչ նորամուծություն ես տեսնում, բացի հրաշալի ոչինչ, իհարկե, որ օգտագործում Օսկար Ուայլդը ուղղակի խոսող տեքստ է գրում, որը որոշ ժամանակների մասին է համար է դասական առհասարակ, այն ինչ հատկություն ես տեսնում Ուայլդի մոտ, որը կհամարես գեղարվեստական առումով շատ կարևոր։ Ուայլդը ընդհանրապես, եթե համաշխարհային գրականության կոնտեքստում դիտարկենք, գեղարվեստական, այսպես ասած, էսթետիկայի գլխավոր դեմքերից մեկն է, ով ոնց որ Բրոցկին է ասում, էսթետիկա մայց էթիկի, ինքը արբիտր իզերշիստը։ Այո, ինքը այդ առումով ու իհարկե իմ սիրած բանաստեղծներից մեկը Շառլ Բոդլերը 19-րդ դարում իրանք նորովի կերպով ընկալելով իրենց նախկինում թողած այդ ամբողջ ժառանգությունը, նորովի կերպով են այդ ամեն ինչը մատուցում, ու եթե նայենք, եթե մի քիչ դեպի գրականություն գնանք, ապա Օսկար Ուայլդը դեր էսթետիկայի հարցում ու մեկնաբանման հարցում տարբեր պատմական հերոսները որևէ վիթխարի է, նույն հաջողությամբ, եթե հողն կարդարամ դեպի Սալոմեն իր ներկայացրած, Սալոմեի ու Դորիան Գրեյի տեսնը մի կերպար, որը հին հունական է, չէ՞, հին հունական ինքը լրիվ այլ կերպար ընկալում, ու նույն աստվածաշնչյան կերպարը, ասենք Սալոմեն որպես Հերոդեսի Սուրբ Հովհաննես Մկրտչի գլուխը որ գտրում են, ու Սալոմեն որպես Հերոդեսի աղջիկ, այսինքն երկուսի դեպքում էլ երկու տվյալ պատմությունները մեկնաբանելու գլխավոր հիմքը կայանում է կրոնը։ Մենք հիմա մեզ հաշվով խոսում ենք կրոնական ընկալման մասին, որը մինչև հիմա կա, ուղղակի նայել նույնպես մետամորֆոզը ապրում, և հին հունական լեգենդներն ու առասպելները, եթե դիտարկենք այդ առումով, հիմա տեղափոխվել է ավելի շատ, այսպես ասած, առասպելաբանությունը տեղափոխվել է այլ գիտությունների շարք, ասենք օրինակ հիմա առասպելաբանությունը որպես այդպիսի մշակութաբաններ են զբաղվում, բայց բացի դրանից մշակութաբանից բացի նաև հոգեբանությունը վիթխարի կերպով է մեկնաբանել հին հունական լեգենդները, Էդիպի բարդույթ, Էլեկտրայի բարդույթ, նորից կրկնեմ, դեռ Նարցիսի
կերպարը, թե չգիտեմ, նույն հաջողության Prometheus-ի մասը, Prometheus-ը ընդհանրապես ֆանտաստիկ Sphinx-ի պատմությունը, այդ ամեն ինչը, այսինքն դրանք դա մի նյութ է, որը անսպառ մեկնաբանման կարիք ունի ու ինքը անընդհատ հետաքրքրություն է պարունակում եւ այսպես ասած մշակույթը այսպես ասած պատտում է որպես sense ասած ցիկլին անընդհատ վերադարձ բայց սպիրալային ձևով ոնց որ Յունգն ասում ասում է դու ամեն մի մարդ ամեն մի երևույթ հանդիպում է նույն երևույթ հանդիպում է տարբեր մակարդակներում մենք հիմա ասենք մեկնաբանում ենք այսպեսին հին հունական լեգենդին ու առասպելները նախկինում այլ կերպ էին ընկալում մեզնից հետո լրիվ այլ կերպ ընկալում դա բնական է բայց ինքը հաստատուն է մնում այսինքն ինքը կա ուղղակի իր մեկնաբանությունը այն ադարբես հա ու մեկնաբանությունն է կախված այնպես թե որ դիքից դու դիտարկում ես ստարտափը օրինակ դու որ դիտից ես դիտարկում օրինակ վերցնենք ինչ է ուզում հիշել օրեստեի պատմությունը որը որ հետապնդում ահա շատ հետաքրքիր է մի քանի տեսանկյունից իմ համար հատկապես որ վերջերս մի նոր կուրսի շրջանակներում ուսումնասիրեցի նորից ու օրեստեյան առանձին ինչ օրեստես հա ես երի հանեն սխալ ձևով ասացի դավա որ դու ուզում ես հիմա ինչ ա մենք վերցնում ենք այս պատմությունը Ագամեմնոնի մասին Կրետամնեստրայի մասին Ագամեմնոնը ինչպես հիշում են նորից ես մի Նոստոյ է իրենց ներկայացնում այսինքն ճամփորդություն դեպի տուն եւ երբ գալիս է տուն Կրետամնեստրան կինը դրա դեմ ну спанում եմ սպանջն է կազմակերպում նախորոգի կազմակերպում եւ շատ վերնի ձևով իրականացնում է լիլիներով վճարականությամբ։ Հիմա նաև օրեստեսի մասին մենք կարող ենք ինչ ասել։ Էսքիլեսն է գրել այս տրիլոգիան, կարծեմ, Երաժշտությունը եւ փաստորեն ինչ պատմություն ենք մենք այստեղ տեսնում Կրիտեմնեստրան, ով հերին է գեղեցիկի հույն է հարազատ, նաև Ագամեմնոնի կինը, Ագամեմնոնի վերադարձից հետո արդեն իմանալով իորնա վերադառնում է դրական պատերազմից հետո որոշում է սլանել Լիամուսում։ Եվ այստեղ փաստորեն մենք հասկանում ենք, որ դավաճանության պատմություն կա երկու կողմից։ Երկու կողմերը դավաճանում են երկու եղբայրներ։ Այո, եւ մեզ կողմից նաեւ տղամարդկանց կողմից Ագամեմնոնի կողմից մասնավորապես դավաճանությունը կա ու կարծեմ նաեւ ինքը իր հետ բերեց պատերազմից հետո Կասանդրային որը նույնպես անիցված կերպար էր, անիցվել էր, որ պետք է գուշակի ապագան, բայց ոչ ոք իրեն չի հավատան։ Հենց դրան բերնել անեց կարն, որ ինչ էր որ ասել, թե ուզիր ճիշտ լիներ, ոչ ոք չի հավատան։ Այո, ու պաստորեն մենք ինչ է տեսնում, Կրիտեմնեստրան պայմանավորվում է, ում հետ որ պետք է, կազմակերպում է շատ արհեստավորժ ձևով սպանությունը Ագամեմնոնը շատ դաժաձ է որում։ Ես այս հետո Օրեստեսը, որը Կրիտեմնեստրայի Ագամեմնոնի տղան է, նա որոշում է սպանել իր մորը, կատարելով պարտքը, արյան պարտքը։ Ըստ արյան պարտքը հաշվի առնելով, որ իր մայրը իրավունք չուներ իր հորը կյանքի զրկել, ինչ որ լինել։ Հիմա Օրեստեսը ինչ է անում, նա մեծ մեղք է գործում և նա ժամանակ մտածելով, որ ճիշտ է չէ ու ամիս կողմից է անելուց հետո այս հանցագործությունը հանցագործելուց հետո ինքը դատապարտվում է եւ իր հետերից է ընկնում վրիժարության, վրեժխնդրության աստվածուհիները, ֆուրիաները, դրանք կոչվում կամ էրինյաներ։ Էրինյաները ընկնում են բոլոր մարդկանց հետևից, ովքեր որ կապված են որևէ ձևով արյունակցական կապերի ընդունած սպանությունների հետ ու ընդ որում իրենց համար կարևոր չի թե մարդը ինքնուրույն է կատարել այս հանցագործությունը թե ուղղակի հանցագի վայրում է եղել ով որ ներքաշված է դրանք բոլորից վրեժխնդրություն են ու պաստորեն մենք ինչ ենք տեսնում որ իրականում այս օրեստեսի պատմության մեջ մենք առաջիական դատարանի ինստիտուտ ենք չէ տեսնում և ով այլականացնում ես դատը երրորդ անձիկ, երրորդ անձիկ ասինքն Աթենասը է ստեղ
Փաստորեն դատախազները, այսպես ասած, հին կարգի պաշտպանները այս դեպքում Էրինյաներն են, ուրեշխնդրության աստվածուհիները, իսկ պաշտպանում է, ով է պաշտպանում Օրեստեսին, Ապոլոնը. Ապոլոնն ասում է, որ մայրն ուղղակի արնոտ է տղամարդու սերմի համար, իրն ասում է, որ առհասարակ մոր և որդու միջև կապը, այդքան էլ ուժեղ չի, այդքան էլ կարևոր չի, այդ համեմատենք ամուսնու և կնոջ միջև կապի հետ, որովհետև այստեղ մենք գործունենք կամավորական, սոցիալական կապերի, ազգակցական կապերի հետ, իսկ առաջի դեպքում սրանք ուղղակի արհնակցական կապերը, որոնք ապրումի համար այդքան է ակաչեսքին, երկրորդական դերում են, այստեղ մենք երկակի հակադրություն ենք տեսնում, որ ինչպես շատ հետաքրքիր է, առաջին հատկի շատ բարդ դիլեմա է, թե ով է մեղավոր և ով չէ իրականում, ու ի վերջո ով է մեղավորում, երկուստան մեղավոր է այս դեպքում, երբ ինտեմ ենց նա և կոնկրետ Օրեստեսը, բայց ստեղ մեղքի չափաբաժնի մակարդակը կշռելու հարցն է։ Հա, հենց դա, ամեն մեկը, այսպես ասած, իր մակարդակու բավականին մեծ մեղքա, ուղղակի ստեղ չարյաց փոքրագույնի հարցն է լուծվում, որն է ավելի նախընտրելի մոր կապը ողթու հետ, թե ասենք օրինակ այն կամավոր ընտրությունը, որ կատարես ողթին վրեժ լուծելու հոր համար։ Հա, ու հիմա թեկուս այս Էրինյաները, Ֆուրիաները, իրենք ասում են, որ հակառակը ոչ, արտոնական կապն է ավելի կարևոր, այսպիսով որդին, որդու կողմից մոր սպանությունը շատ ավել ահավոր է, քան կնոջ կողմից ամուսնում սպանելը։ Ու այստեղ մենք լրիվ տեսնում ենք հնի ոչնչացում, այսինքն հին համակարգով, ինչ-որ տոնիկ համակարգով կարևոր էր արհնակցական կապը, ըստ նոր համակարգում նաև բացի այս կամավորական սոցիալական կապերից նաև առաջարկվում է այն միտքը, որ կարող են լրի անծանոթները արդարադատություն իրականացնել։ Այստեղ մենք տեսնենք դատավոր Աթենասին, որ Օրեստեսի օգտին է լուծում այս վեճը, ու ի վերջո մենք նաև տեսնում ենք ինչ-որ ձևով Ֆուրիաների, Էրինյաների համար ինչ-որ լուծում, քանի որ նրանք ինչ-որ պահի պահվում են, տեղ են նրանց հատկացվում դատարանի ներքևում, որը խորհրդանշում է կարծես թե բռնության, իրենց մեջ կուտակված բռնության ինստիտուցիոնալիզացում, եթե կարելի այսպես ասել, ու այս առումով շատ ստրուկտուրալիստական տեսանկյունից դիտարկենք, այս միշտ շատ կարևոր է, բայց նաև եթե տանենք զուգահեռներ, մի քիչ ավելի ուշ գրականությանը, Շեքսպիրի Համլետը դրանցնենք, ամբողջությամբ հիմնված է Օրեստեայի վրա, Օրեստեսի պատմության վրա, ճիշտ է Շեքսպիրը դիտույս ձևով է լուծումները առաջարկում, բայց հիմքը, սյուժետային հիմքը այդ Հավերթ Սյուզենից մեկն է սա, որ նրանց կրկնվում է։ Այո, նմանությունը շատ իրականում, մենք կարանք շատ խոսանք իհարկե այս միֆերի մասին, որոնք իրականում մինչև հիմա ակտուալ են, մինչև հիմա գործուն են, այսպես ասած, բայց մենք այսօր այսքանով կսահմանափակվենք, կարծում եմ, որ Նիկոլայ Կոնի կողմից հեղինակած այս գիրքը, այսինքն հին Մաստանի լեգենդներն ու առասպելները, կարելի է կարդալ, իմանալ, իրազեկված լինել, թե ընդհանրապես ոնց է մարդու, այսպես ասած, աշխարհայաց գիտակցությունը տարիների ընթացքում փոխվեց, զարգացել և առասպելաբանական, կրոնական գիտակցությունից հասել դեպի, չգիտեմ, բանական, օրինակ, այսպես ասած. Իրենց այս գիրքը իր պարունակությամբ մինչև հիմա, այսինքն, մեկնաբանման տարբեր սենց ասած կարիք ունին, չգիտեմ, հոգեբանական, փիլիսոփայական, մշակութաբանական դիտանկյունից, և ինչքան էլ մենք մեկնաբանենք, նա միշտ այսպես ասած իմ կարծիքով արդիական ունենալու։ Կարծում եմ Հայկուն ինձ այդ կհամաձայնի, որ մեր հանդիսատեսները ընդհանրապես կարող են այսպես ասած իրենց մեկնաբանությունը նույնիսկ գրել ինչ-որ միֆերի վերաբերյալ ու ասել, օրինակ, թե իրենք ոնց են դիտարկում տվյալ միֆը
ում են արդարացնում, ասենք, օրինակ, չգիտեմ, նույն մեր վերած պատմությունների օրինակով, ում գործողություններն են արդարացնում, ումը ոչ, եւ ընդհանրապես այս դեպքի կերպարներից, որոնք են իրեն հոգեհարազատ։ Եվ ինչու ոչ, պարոն Դասուկարյան, անձկացնել այս իրավիճակության հետ, եթե հետաքրքրի կարդալ միֆերը, այդ շատ հետաքրքիր իհարկե գրական գործեր են սրանք, որոնք ինքն հանդիսացել հետագա գրված բազմաթիվ գործերի համար, ոչ միայն իրականության առումով, այլ գեղարվեստի, քանդակագործության, ճարտարապետության եւ մնացած արվեստի մնացած ուղղությունների տեսանկյունից և շատ ուրախ կլինենք տեսնել ձեր պատկերները, մեկնաբանությունները, մեկնաբանություններում այստեղ։ Եվ նաև եթե ցանկանաք ինչ-որ հստակ թեմա առաջարկել քննարկման համար, կողմի խորը վերլուծության, քանի որ այսօրվա մեր զրույցը շատ ճանաչողական բնույթ էր կրում, քան խորը վերլուծության, մենք շատ ուրախ կլինենք հսել ձեր կարծիքները։ Շնորհակալություն մեզ հետ լինելու համար, հատկապես մինչև վերջ լսելու համար, և կհանդիպենք հետագայում. Այդ ճանաչում